Այսօր խոսելու ենք multi-threading-ից, սովորաբար ովքեր որ սկսում են JavaScript կամ ովքեր որ ուրիշ լեզուներով են ծրագրավորում, կասկածամտորեն են տենց վերաբերվում JavaScript-ին ու պնդում են, որ multi-threading չի, այդ ոնց որ ճիշտ էր մինչև նախորդ, օրինակ մինչև 2022 կամ 21, բայց հիմա արդեն JavaScript-ով կարանք multi-threading անենք, դե JavaScript-ը գնալով զարգանում է ու այն ինչը, որ պակասում ասում են, հա, այսի թերություն, այսի չկա JavaScript-ում, մարդիկ դնում իմպլեմենտացում են, այդ ենց արագ զարգանում է։ Ես օրինակները ցույց եմ տալու Node.js-ով, բայց օրինակ web browser-ում կամ կլինի Deno, այդ հիմնականում նմանություն կա, էլի նույնն է այդ multi-threading-ը, հասկանալի կլինի։ Ես այս կարճ իմ մասին, ես սիրում եմ պոդքասթներ նկարել, սիրում եմ իմ գիտելիքներով կիսվել ուրիշների հետ, հոդվածներ եմ գրում։ Մի խոսքով, այդ ամեն ինչը մի քիչ ծրագրավորումից ավելի շատ եմ սիրում։ Կան մարդիկ, ովքեր որ օգտագործել են worker threads lib-ը, կարաք ձեռք բարձրացնեք։ Այն քիչ, այդքան շատ մարդ չկա, երևի մի 5-10%-ն է, այդ լավա, որովհետև լիքը բան կարաք սովորեք այս թոքից։ Այսօր խոսելու ենք հենց Node.js lib-ից, ու ասել ենք ու տեսնել ենք, որ ինքը այդքան է single-threaded չի, worker thread-ներից կփորձեմ դեմո անեմ մի քանի բան, shared array buffer-ներից, այս մասը շատ հետաքրքիր է, atomics-ներից, այս atomics-ները նրա համար են, որ JavaScript-ում prevent անենք race condition-ները, մեկը abstractions for Node.js multi-threading, ես ինքս գրել եմ երկու հատ open source library, որը թույլ է տալիս ավելի հեշտ multi-threading-ով զբաղվել JavaScript-ում, բայց նաև ցույց կտամ այլ library-ներ, ամեն մեկը իր առավելությունը ունի ու իր թերությունը։ JavaScript-ը շատ պարզ է, ամեն ինչ կարում ենք JavaScript-ով հիմնականում անենք, շատ-շատ ինքը պարզ է, այն հիմնական բաները, որ դժվար է սովորել ու հիմնական բաները, որ կիրառում ենք, օրինակ back-end-ում կամ browser-ում, այդ ամեն ինչը այդքան է JavaScript-ի մաս չի կազմ, որովհետև JavaScript-ը ինքը իրենց ինչ է, կարանք ֆունկցիաներ սարքենք, փոփոխականներ, loop-եր, այդքան է, չէ՞։ Իսկ այն մնացածը արդեն օրինակ browser-ի կողմից տված ինչ որ lib-ա, ինչ որ կոմպոնենտա, որը JavaScript-ով օգտագործում ենք։ Նույնը մենք JavaScript-ը օգտագործում ենք back-end-ում, բայց այդ կոմպոնենտները տալիս է Node.js-ը։ Ու դրա համար մենք կարանք JavaScript-ը ամենտեղ օգտագործենք, desktop-ում, web-ում, mobile-ում, game development-ում, back-end-ում։ Այս ամեն մի միջավայրում at least minimum մի հատ ոնց որ runtime կամ engine ինչ որ բան կա, որը JavaScript-ը run-ը անում այդտեղ։ Ասենք, օրինակ web-ում browser-ներն են դրանք, հա, Opera, Mozilla եւ այլն եւ այլն։ Backend-ում այդ օրինակ Node.js-ն է, Denon բանը։ Ու դեն շարունակ, այսօր կոնկրետ Node.js-ից կխոսամ, Node.js-ով կբացատրեմ։ Բայց ելի եմ կրկնում, ամեն ինչը նույնն է, օրինակ web browser-ում thread-ները այդ web worker-ներն են, էլի։ Okay, Node.js-ի տակ, Node.js-ի ասենք ասած core-ը սիրտը համարվում է lib-ին ու ամեն ինչը lib-ի շուրջը հավաքած։ Սրա մասին ես իմ նախորդ ելույթն եմ խոսել, բայց շատ կարճ ներկայացնեմ, որ IO process-ները operation system-ում կապչունի Node.js-ը, Python-ը եւ այլն, լինում են non-blocking ու blocking։ Այդ ի՞նչ է non-blocking-ը։ Պատկերացնենք մի հատ thread ունենք, ու այդ thread-ում մի քանի գործողություն ենք ուզում անենք։ Եթե այդ մի քանի գործողությունը կանք միաժամանակ անենք, non-blocking-ը է։ Օրինակ network request-ները, հա։ Բայց blocking բաները կան, method-ներ, օրինակ file ենք ուզում կարդանք, մի thread-ում միաժամանակ մենակ մի հատ file կարանք կարդանք, կամ DNS lookup ենք ուզում անենք, միաժամանակ երկու հատ չեն կարանենք, սրանք է blocking IO operation-ներն են, հա։ Okay, հա, մեկ էլ ստեղ մի հատ շատ նոր բան կա, IO Euring-ը, ինքը շատ-շատ թարմ բան է, ինքը հնարավորություն է տալիս asynchronous IO operation-ներ կատարել file storage-ում։ Էսի շատ նոր բան է, ու էսի, որ արդեն շատ տեղեր իմպլեմենտացնեն, օգտագործեն Linux-ում կամ եւ այլն, Linux-ի տարբեր վերսիաներում, Node.js-ը էլ ավելի արագ կաշխատի, որովհետեւ հենց հիմա file system-ի հետ աշխատելը blocking-ը։ Okay, եթե մենք ասում ենք
Node.js-ը single thread-ի դա, JavaScript-ը single thread-ի դա, ոնց կարանք մենք սենց կոդ գրենք, promise all անենք, երկու հատ blocking IO գործողություն, հա? Read file-ը ինքը իրանով blocking process-ա ու մի հատ thread-ում կարա աշխատի։ Ոնց կարանք երկու հատ միաժամանակ in parallel աշխատացնենք։ Բանը նրանում է, որ Node.js-ը ինքը իր մեջ thread pool ունի, ու այդ thread pool-ից thread-ները վերցնում, ու ամեն thread-ի մեջ run անում այդ համապատասխան file system-ի գործողությունը կամ ուրիշ blocking ինչ-որ գործողություն։ Էսի ինչ որ չափով ոնց որ trick է, որ JavaScript-ը կարանան օգտագործան այդ blocking JavaScript-ի եւ այդ blocking IO operation-ների իրար հետ կարողանան աշխատեցնեն։ Այդ էսի thread pool-ն է, հենց բառից բուն իմաստով pool-ում thread-ները։ Մենք այդ thread pool-ը այդ pool-ի thread-ները կարող ենք շատացնենք այս environment variable-ով։ By default ինքը կարծեմ 4-ս է, բայց մենք միջով 1024-ը կարող ենք սարքենք։ Այս փոխելը այդքան էլ լավ բան չի, եթե օրինակ, որովհետև maintain անել այդքան շատ thread resource-ա չէ ուտում, պետք է հասկանալով աշխատենք այս variable-ի հետ։ Օրինակ, եթե մենակ networking method operation-ներ ունենք, լրիվ անիմաստ է այս variable-ին կպնելը, բայց եթե մենակ աշխատում ենք file system-ի operation-ների հետ, ուրեմն միանշանակ էսի կօպտիմիզացնի մեր application-ը։ We can't use thread pool threads directly. Մենք չենք կարող օգտագործենք այդ thread pool-ի thread-ները, որովհետև դրանք hide-ն եղած մեզ համար, այդ libuv-ի համար է, ինքը էլի մեր համար աշխատում, բայց libuv-ի կողմից։ Մենք մենակ աշխատում ենք մի հատ thread-ի հետ, այդ ոնց որ պատկերացնենք manager-նա ինքը իր worker-ներին աշխատացնում, ասում է, այս file-ը կարդաս, կարդալուց հետո content-ը տուր ինձ։ Սա արդեն Node.js-ում worker threads library-ն է, որը արդեն մեզ տալիս է thread, ու մենք կարանք unlike thread pool threads, մենք կարանք օգտագործենք այդ thread-ը, ու ասենք ինչ որ for cycle պատտվեն կամ ինչ որ ֆունկցիա կանչենք ուրիշ thread-ում, այդ thread-ից պատասխանը վերցնենք այդ main process, main thread։ Սա մի հատ worker threads այդ communication-ի օրինակ է, ստեղ ունենք main thread-ը, որ մենք գրում ենք օրինակ node index, ինչ ա լինում, այս main thread-ն ա ստեղծվում, ինքը ունի մի հատ event loop ու 4 հատանոց այդ thread pool-ը, ու մենք կարանք worker thread-ներ սարքենք, հեսա այդ արդեն դեմո կանը, ու ամեն worker thread ունի իր event loop-ը, այս event loop-ը էլի շատ մեծ թեմա է, կարակ ուսումնասիրեք, ովքերը որ գիտեն, այս event loop-ը share չի լինում thread-ների միջև, ամեն thread ինքը իրենց մի հատ event loop-ա։ Այս այդեղ ու այս օրինակում մեր main thread-ը սարքում է 3 հատ child thread-ներ, ու կարանք main thread ու thread communication ունենանք, ոնց որ օրինակ Python-ում, հա, կամ ուրիշ ծրագրավորման լեզուներում, որտեղ որ կարանք thread-ների հետ աշխատենք, ու կարանք դաշը thread-ները thread-ների հետ communicate անենք։ Էսի հենց այնա, ինչ ոնց որ առաջ մարդիկ ասում էին JavaScript-ում անհնար է, բայց իրականում կարանք։ Okay, մի հատ պարզ դեմո կանեմ, երևում է բոլորին վերջում, թե մեծացնեմ։ Okay, եթե okay է, էսի շատ պարզ օրինակ է, ստեղ էսի մեր okay, main-ը ստեղ է, եկեք տեղա փոխեմ։ Հա։ Սենց լավ է։ Okay։ Լավ, եկեք սենց առաջինը main-ը նայենք։ Այստեղ ինչ ենք անում, ուղղակի worker-ը ենք require անում, worker-ը մի հատ առանձին JavaScript file-ա, ու երբ որ մենք իրան new-ով կանչում ենք, այդ thread-ը արդեն ստեղծվում է։ Այդ հիմա այս worker.js-ի մեջ ինչ կա գրած, առանձին մի հատ thread-ում աշխատելու է, ինքը էլի JavaScript կոդ է։ Ու մենք ստեղ ուղղակի ասում ենք worker on, handler-ը ենք դնում, ու կարանք այդ thread-ից ինչ որ պատասխաններ վերցնենք, ինչ որ result-ներ ստանանք եւ այլն։ Ու այստեղ ի՞նչ է worker-ի մեջ, worker-ի մեջ մենք վերցնում ենք parent port-ը, այսինքն մենք ով որ մեզ ստեղծել է, մեր parent-ին ուզում ենք message ուղարկենք, hello։ Ու այստեղ տեսեք, ես log եմ անում երկուսում է process ID-ն, որպեսի համոզվեմ, որ այս երկու thread-ները նույն process-ի տակ է։ Հիմա որ run անեմ, տեսեք, message from thread hello, դա էստեղ է։
այս հելոն արդեն thread-ից եկածած result-ն է։ Ու այստեղ էլ process ID-նա, որ տեսնում ենք, համոզում ենք, երկու thread-ն է մի process-ի տակ են աշխատում։ Այս ինչի եմ ասում այս process ID-ն, որովհետև ասենք այն ժամանակ, երբ որ worker thread-ները չկային, մարդիկ փորձում էին տրյուկով ինչ որ բաներ անեն ու ասեն thread-ներ ենք Node.js-ով սարքում, այդ ժամանակ իրականում իրանք լրիվ ուրիշ process էին սարքում ու դա այդքան է multi-threading չէր, բայց հիմա այս արդեն native support-ն է։ Okay, այդ առաջի դեմոն էր։ Այս արդեն thread-ների communication-ն է, այս մեր main process-ն է ու worker thread-ն է, ինչ է իրականում տեղի ունենում, երբ որ մենք thread ենք սարքում, գրում ենք new worker, մի հատ message channel-ը ստեղծվում։ Այդ message channel-ը, ասենք ոնց որ trubaya pipeline-ը, pipe-ը ու ունի port-եր, ինչ մենք ուղարկենք port 1-ից կլսվի այս port 2-ում ու ինչ ուղարկենք port 2-ից կգա ստեղ։ Մենք նաև կարանք ստեղծենք մեր message channel-ները։ Հիմա okay, լավ, այս մասին է խոսենք, թե ոնց է աշխատում post message-ը ու մենք thread-ից thread ոնց ենք տվյալ ուղարկում։ Հիմա մեր main thread-ը ինչ որ memory ունի, memory-ում գրում է, memory-ից կարդում է։ Ասենք այդտեղ փոփոխական է, մեջը hello world-ը գրած կամ hello-ը գրած։ Երբ որ մենք ուզում ենք այդ փոփոխականի արժեքը ուղարկենք ուրիշ thread, post message-ը կարդում է դա, սերիալիզացիա է անում, ուղարկում է մյուս thread-ին, մյուս thread-ը դեսերիալիզացիա է անում ու պահում է իր memory-ի մեջ։ Էսի իրականում մի քիչ expensive ծանր operation է, այլ տարբերակներ եկան, բայց սա այնա թե ոնց է post message-ը աշխատում։ Okay, message channel-ները։ Երևի երկրորդ օրինակը պետքա ցույց տամ message channel-ները հասկանալու համար։ Կամ երրորդը կարող եմ միանգամից ցույց տամ։ Եկեք էլի առաջինը main-ը ցույց կտամ, այստեղ սա փակեմ։ Main-ում ինչ ունեմ, վերցնում եմ message channel-ը ու սարքում եմ իմ custom message channel-ը։ Կա port 1, port 2, ոնց որ նկարում ցույց էի տվել։ Ու հետո սարքում եմ երկու հատ worker, երկու հատ thread եմ սարքում։ Worker 1 էլի JavaScript ֆայլա, worker 2 էլի JavaScript ֆայլա։ Այստեղ initial data եմ տալիս, ու initial data-ի մեջ մեկին այս մի port-ն եմ ուղարկում, մյուսին այն մյուսը։ Ու այս էլի անհրաժեշտ է, էսի պետքա գրել, այս մասը կարանք իգնորենք։ Ու տեսեք, ամեն մի thread-ին բաժինը հասնում մի հատ port, ու այդ նշանակում է, որ main, պատկերացնենք main thread-ը սարքում է երկու հատ thread, ու այդ երկու հատ thread-ը իրար հետ կարան խոսան այս message channel-ի միջոցով։ Հիմա եթե նայենք մյուս worker-ներին, ինչ է ստեղ գրած, երբ որ worker-ը ստեղծվում է, ունենք worker data։ Էդ այն initial data-ն է, որը մեր main thread-ը տվել է ստեղծվելու ժամանակ։ Ու հետո մենք ասում ենք parent port on, լսում ենք, երբ որ մեր parent thread-ը մեզ ինչ-որ նամակ կուարկի, մենք port 1-ով նամակ ենք կուարկում արդեն thread 2-ին։ Ու ստեղ էլ էլի մեր երկրորդ thread-ի, երկրորդ worker-ի կոդն է, երբ որ ինքը ինչ-որ բան է ստանում, հետ է պատասխանում։ Եկեք տեսնենք ինչ է, run անենք մի հատ։ Ստեղ worker 1-ը ստանում է main thread-ից hello from main thread as text-ը, հետո worker 2-ը ստանում է worker 1-ից ասում է լվացքը արել ես, worker 1-ը ասում է չէ, չեմ արել։ Այս շատ պարզ օրինակ թե ոնց է աշխատում։ Հիմա փորձեմ վիզուալ էսի ներկայացնեմ։ Մենք ինչ արեցինք, մի հատ main process ունենք, main process-ում երկու հատ channel սարքեցինք, ամեն մի port-ը տվեցինք համապատասխան thread-ներին ու մեր thread-ները արդեն կարող են իրար հետ sense խոսան։ Այնտեղ կարծեմ documentation-ը նոր բան է սարքե broadcast channel, թե նմանատիպ ինչ-որ բաներ, դրա միջոցով մենք կարող ենք ավելի շատ նամակներ ուղարկենք, էտի ներառած չի ստեղ էլի, բայց կարող է լավ դաժե չբացատրեցի այդ։ Հիմա abstraction-ներից մի քիչ խոսենք, որովհետև մի քիչ բարդ է այս իր ամենապարզ API-ը, հա։ Այս ամենահայտնի մոդուլն է, որը շատ պարզ API-ա տալի, մեթոդներ է տալի ու թույլ է տալի շատ հեշտորեն multi-threading անել JavaScript-ում։ Այստեղ տեսեք, այսի մեր worker-ն է, expose-ենք անում այս ֆունկցիան
ու այս ֆունկցիան ուղղակի կարա կանչվի մեր main thread-ում կամ ուրիշ thread-ում, կապ չունի։ Ու այս շատ սիրուն ոնց որ API-ով մենք async await-ն օգտագործում ու չենք էլ խորանում worker-ների մեջ, channel-ների մեջ եւ այլն։ Այդ ամեն ինչը abstract-ած ածկված է մեզանից, մենք ուղղակի սիրուն օգտագործում ենք։ Այս thread.js, օրինակ, մինչեւ worker thread-ները, էլի այս տարբերակով ինչ որ API-ի է տրամադրում, բայց under the hood ոնց որ իրենք օգտագործում էին process-ներ, հա, կամ ինչ որ sandbox-ներ։ Երբ որ worker thread-ները դուրս վերեցին, արդեն worker thread-ները release եղավ Node.js-ում, իրենք փոխեցին core-ը ու հիմա շատ լավ բան է։ Հետո ես երբ որ worker thread-ները publish արեց Node.js-ը, ես այդ experimental package-ները շատ եմ սիրում ուսումնասիրել, ես միանգամից այս library-ն գրեցի, fun threads-ը կոչվում, այսինքն function threads, ինչ ենք անում, մենք մի հատ execute in thread ֆունկցիա ունենք, իրան ֆունկցիա ենք տրամադրում, ու այդ իր այդ callback-ը աշխատում է առանձին thread-ում։ Այդ ամեն ինչը ոնց որ encapsulate-ը արած, abstract-ը մենք չենք տեսնում, զուտ ուղակի այս while loop-ն ենք գրում, ասենք 1-ից մինչև միլիոնը կարանք պտտվենք, շատ ծանր operation անենք, բայց այս ֆունկցիան մեր main thread-ին block չի անի։ Եթե մենք այս while loop-ը գրենք, օրինակ main thread image, ամեն ինչը block կլիներ։ Բայց սա չի անում։ Հիմա կարենք դա տեսնենք մի հատ այստեղ։ Այս ձևով աշխատում, օրինակ այս calculate ֆունկցիան ունեմ, execute it in thread, այս մաթեմատիկական գործողությունն եմ անում, 2-ի 10 աստիճան ու 3-ի 10 աստիճան, ու ինքը միաժամանակ ոնց որ աշխատեցնում է տարբեր thread-ներում։ Ու ինքը միանգամից տալիս է, էլի, պատասխանները մեզ։ Մենք ավելի բարդ բաները կարանք անենք, example-ը կա, եթե հետաքրքիր է, կարեք GitHub-ում նայեք, բայց էսի իմ ամենաառաջին open source project-ներից է եղը։ Okay, ոնց կարանք share անենք ինչ-որ data thread-ների միջև։ Էս բացատրել էի, ինքը ոնց որ expensive operation-ա, ծանր է, մի memory-ից կարդալ, տեղափոխել մյուսը, process անել, save անել, էսի շատ երկար է ու անիմաստ է դառնում multi-threading-ը։ Դրա համար կա օրինակ array buffer-ը։ Ինչ է array buffer-ը? Ինքը հնարավորություն է տալիս մի thread-ի memory-ից մի կտոր տալ ուրիշ thread-ի։ Օրինակ, ստեղ main thread-ը էս իր memory-ի կտորը տալիս է thread 1-ին։ Բայց ստեղ բանկա ոնց որ disadvantage, որ երբ որ տալիս է, ինքը էլ access չունի էս memory-ի կտորին, մեր thread-ը կարա կարդա փոփոխականները, արժեքը եւ այլն, բայց էլ արդեն main thread-ը չի կարա կարդա։ Այս communication-ի, data sharing-ի մի երկրորդ տարբերակն է, բայց թերություն ունի էլի։ Ամենաամենալավ տարբերակը այդ shared array buffer-ներն են, իրանք memory-ի մի կտոր են, ու մեր thread-ները կարան միաժամանակ օգտագործեն այդ memory-ի կտորը։ Ու հենց այ իր միջոցով է, որ մենք JavaScript-ում race condition-ներ ենք ստանում, որտեղ զուտ JavaScript-ում մենք race condition չենք կարա, չէ՞, ստանանք։ Օրինակ reference-ներով ինչ որ bug-եր կարող ունենանք, եթե object-ի reference-ների մասին ենք խոսում, բայց հենց իսկական race condition տենց JavaScript-ում չկար, որովհետև multi-threading չկար, բայց հիմա կա worker thread-ներ shared array buffer ու դրա համար կա race condition, այսինքն նոր problem-ներ, նոր լուծումներ է պետք։ Այս տարբերակում մենք ստեղծում ենք մի հատ shared memory, ու մեր main thread-ը ու նաև մեր child thread-ները կարող են օգտագործեն այդ memory-ին, միաժամանակ կարդան, միաժամանակ գրեն եւ այլն։ Ինքը իրենց ներկայացնում է 0-1-եր parse, մի քիչ բարդ է հետ աշխատել, մի քիչ չէ, շատ բարդ, ու իր հետ աշխատելու հնարավորություն ունենք մենք այս typed array-ների միջոցով։ Ինչ են typed array-ները։ Օրինակ այս int 8 array-ը ինքը իրենց ներկայացնում է array, որտեղ ամեն մի element 8 bit է։ Այսինքն -128-ից 127 թիվը կարա լինի։ Այս unsigned integer 8-ը էլի զանգված է, որի մեջ մենք պետքա 8 bit-անոց թվեր գրենք, ուղղակի
նեգատիվ չեն, 0-ից 225 range-ը մեծանում է։ Ու տենց շարունակ, այս 16 bit, 32 bit ու տենց շարունակ, ախված թե ինչ problem ենք լուծում։ Հիմա երբ որ մենք memory ենք վերցնում, այդ memory-ն ասում ենք մենք ուզում ենք int 8 array of կարդանք։ Այսինքն մենք memory-ի կտորը ինչ որ typed array միջոցով պետք է կարդանք։ Ինչ անում ես typed array-ը, բաժանում այդ memory-ի կտորը չանկերի 8 bit-ով կարդումը։ Եթե օգտագործենք unsigned integer 16 array, ամեն մի չանկը կլինի 16 նիշ, 0 կամ 1, 16 bit։ Ու հետաքրքիր է, նա մենք կարենք memory-ի կտոր վերցնենք, հետը աշխատենք, բայց եթե հետը աշխատենք integer 8 array-ով, ու հետո փոխենք unsigned integer 16 array, պատասխանը լրիվ ուրիշ բան կստացվի, այսինքն մի բան։ Ոնց որ մի thread-ում եթե օգտագործենք int 8 array, մենք կստանանք երկու թիվ -19 ու 100, իսկ երկրորդ thread-ում այս մեծ թիվը կստանանք։ Էդի օրինակներում կա, հեսա, մի հատ կարծեմ։ Okay, նայեք, այս մեջտեղի օրինակն է, ես սենց փոքրացնեմ։ Մենք shared array buffer ենք սարքում, ասում ենք ուզում ենք 4 byte, որը 4 անգամ 8 bit-ն է, հա, 32 bit-ն է։ Ու մենք փորձում ենք այդ memory-ի հատվածը կարդանք այս int 8 typed array-ով։ Նշանակում է 4 հա 4 bit-ի մեջ 4 հատ 8 bit կա, չէ՞։ Դրա համար այս մի օրինակում 4 հատ թիվ ենք ստանում 32-ը բաժանած 8-ի։ Այս օրինակում մենք 32-ը բաժանում ենք 16-ի, ամեն էլեմենտ 16 bit է, 2 byte։ Այսինքն 4-ը բաժանվավ 2-ի, ու ստեղ մենք ունենք 2 արժեք։ Այս 2 արժեքները, 2 array-ները նույն memory-ից են։ Սենց որ նայում ենք, թվերի հետ ենք աշխատում, ինչ որ հաշվարկներ է, շատ բարդ է ու հայտականում իրենց հետ աշխատելը ահա որ բարդ է, race condition-ներ են առաջանում ու այդ race condition-ները Atomix-ով են լուծում։ Atomix-ը JavaScript-ում նոր object-ների method է, շատ չենք ուսումնասիրի, բայց իմաստը այն է, որ ատոմներ ենք ստանում, կարդում ենք memory-ին, գործողություն ենք անում ու store ենք անում։ Եթե օրինակ տրադիցիոն ձևով ասենք կգրենք փոփոխական ++ կգումարեր այդ memory-ի թիվը մեկով, մենք պետք է Atomix-ով ավելացնենք այս view-ն օգտագործենք այս index-ում 1, մի քիչ բարթանում է։ Այս ինչ որ մեկը հոդված էր գրել, սենց հետաքրքիր հատված գտա, ավելացրեցի, ինքն էլ էր ասում, որ ինքը Mozilla-ում էր աշխատել ու ասում էր, որ շատ super hard to work with, տեսեք, shared array buffer plus Atomix, բայց դրա համար մենք պետք է օգտագործենք abstraction-ներ։ Okay, եթե մենք memory-ի հետ աշխատում ենք ու մենակ թվեր ենք օգտագործում, ոնց ասենք save անենք ինչ որ մեզ հասկանալի data։ Օրինակ hello-ն ենք ուզում store անենք, թվերի միջոցով էս hello-ն ոնց կարանք store անենք, ով կասի։ Ինչ։ Հա, ASCII կոդերով, այսինքն ամեն մի տառ մի հատ թիվ է նշանակում, 104 age, 101, 108 եւ շարունակ։ Ու մենք սենց ուղղակի այդ մեր typed array-ը սարքում ենք, ամեն մի index-ին տալիս ենք համապատասխան թիվը ASCII կոդի, ու ինքը save-ա լինում մեր memory-ում։ Մենք ավելի ոնց որ գնում ենք low level programming-ի, հա, JavaScript-ում sense banner չկային առաջ։ Ու երբ որ այս slide-ներն էին ընդհանրապես սարքում, բաբշե այս talk-ը ես արդեն 2 տարի է տարբեր տեղեր խոսում եմ, ստեղ որոշել էի հայերեն ներկայացնել, ու երբ որ այս slide-ն էին սարքում ու ուզում էի multi-threading-ից խոսայի, մտածեցի ինչ որ library կարելի է գրել, որ այդ ամեն ինչը հեշտացնի, ու սարքեցի այս worker map library-ն, որը հնարավորություն է տալիս շատ հեշտ ձևով memory allocate անել, այսինքն map սարքել, հենց նույն JavaScript-ի map-ը։ Ուղղակի ինքը shared map-ը է։ Մենք տարբեր thread-ներ կարանք ունենանք, ու օրինակ ստեղ ինչ ենք անում։ Worker map ենք սարքում, ասում ենք map set balance-ը 100, հետո այդ մեր map-ը տալիս ենք ուրիշ thread-ի, այդ thread-ում արդեն հանգիստ կարող ենք կարդանք որպես object, կարող ենք text կարդանք եւ այլն, ու ինքը race condition-ը
չի առաջացնում, որտեվ under the hood Atomics օգտագործված, կարակն է source code-ը, open source-ը։ Ընդհանուր առմամբ հետաքրքիր էր, լիքը բան սովորեցի սրանից ու implement-եմ արել սաղ մեթոդները, որը որ ունի հենց JavaScript-ի map-ը, ու մենք կարենք շատ հանգիստ սենց object-ներ սարքենք, share անենք thread-ների միջև ու հենց multi-threading-ով զբաղվենք Node.js-ում։ Այս վերջի երկու մեթոդները տարբերվում են JavaScript-ի map-ից, որովհետև սրանք անհրաժեշտ են, որպեսզի transfer անենք մի thread-ից մյուս thread։ Եթե հետաքրքիր կարեք worker map-ը բացեք նայեք ու տեսնեք, թե ոնց է իմպլեմենտացված։ Okay, երբ որ ես սարքում եմ, ես լիքը խնդիրներ առաջացան, օրինակ նորմալ աշխատում էր, երբ որ լատին տառերը էի օգտագործում, բայց հենց որ հայերեն տեքստ էի գրում կամ emoji-ներ էի օգտագործում, չէր աշխատում։ Ինչ որ մեկը կգուշակի, ինչի չէր աշխատում։ Հա, որովհետև Unicode-ը բարձր է ASCII-ից, այսինքն ամեն օրինակ հայերենի ատարը 2 բայթ է, չէ՞, կարծեմ։ Հա, 2 բայթ է, իսկ անգլեն 8 ատարը 1 բայթ է։ Ու որ փորձում էի integer 8 array-ով կարդալ, չէր հասկանում, ինչ որ հարցականներ էր բերում։ Դրա համար օրինակ օգտագործեցի int 16 array, այս նշանակում է, որ ամեն մի էլեմենտ, ամեն մի սիմվոլ 2 բայթ է։ Ոնց որ լուծում ենք այդ խնդիրը, բայց լիքը memory ենք օրինակ օգտագործում։ Այստենց։ Հետո նկատեցի, որ այս shared array buffer-ները կարան ավտոմատ մեծանան։ Էսի շատ լավ բան է, որովհետև դու allocate ես անում 4 MB, բայց հետո եթե քո ուզած data-ն դառնում է 10 MB, դու չես կարել save անես այդ ուզած քո memory image։ Պետք է իրան մեծացնես։ Բայց այստեղ ված բանը այն է, որ դու կարում ես իրան մեծացնես, բայց չես կարում իրան փոքրացնես։ Ինքը մենակ կարա աճի, չի կարա փոքրանա։ Ասենք օգտագործում ես 4 MB memory, հետո սարքում ես 10, հետո 20 ու միջի data-ն եթե ջնջում ես, ուղղակի այդ 20 MB-ը լինում է, բայց ոչ մեկի պետք չէ, էլի։ Պետք է ջնջես ինչ որ ձև։ Արդյոք worker thread-ները lightweight են, թե չէ, հեշտ է օգտագործել։ Ընդհանուր առմամբ այն կասեմ, որ օրինակ JavaScript-ում կարանք multi-threading անենք, բայց ինձ թվում է այդքան է իմաստ չկա։ JavaScript-ի այն ամենա յուրահատկությունը այն է, որ ինքը single-threaded asynchronous event-based programming language-ը, ու մենք իրան ավելովա օգտագործենք նրա համար, ինչի համար իրան ստեղծել են, էլի։ Սրանք ուղղակի ուրիշ լեզուներին նայելուց հետո տեսել են այս պակաս, այն պակասը ու ավելացրել են։ Մի քիչ իմաստ չի լինում շատ worker thread-ներ օգտարձել, որտեվ ծանր է իրենց հետ աշխատելը։ Ես մարդիկ գիտեմ, ովքեր որ Node.js worker thread են իրենց պրոյեկտներում օգտագործել production, ու խնդիր ա եղել, հետո փոխել են Go։ Ես իրական խոր չեմ տա multi-threading անեք Node.js JavaScript-ով։ Ես ուղղակի ես ելույթով ուզում եի ասել, որ JavaScript-ում ամեն ինչ հնարավոր է անել, մենք կարանք անենք, բայց իրականում պետք չի ամեն ինչ անել, էլի։ Պետք է հասկանալ, ինչ է JavaScript-ով անենք ու ինչը չէ։ Շնորհակալություն, եթե հարցեր ունեք, կպատասխանեմ։